Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովհաննիսյանը գրում է. Նահանջը պարտություն չէ, 1918-ին էլ կար նահանջ, 1941 թվին էլ կար նահանջ, 1992 թվին էլ կար նահանջ, բայց բոլոր այդ դեպքերում վերջում եղավ հաղթանակ, էլի է լինելու հաղթանակ, հաղթելու ենք։ Հյուսիսային թևում հակառակորդը կիրառում է ավիացիա և հրետանի։ Հարավային ուղղությամբ ինտենսիվ ծանր մարտերը շարունակվում են։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները ձեռնարկում են համապատասխան միջոցներ հակառակորդի հարձակումը կասեցնելու համար։ Ադրբեջանի բանակը կազմալուծված է։ Ավելի ճիշտ թուրքա-ադրբեջանա-ահաբեկչական բանակի հետևակը կազմալուծված է։ Բաքվից բերված 4-րդ կորպուսը, որն արդեն մոտ 7 օր է ինչ ծեծ է ուտում, ամբողջությամբ կազմալուծվել է։ Իրադարձությունների փաստերի համադրումով հասկանալի է դառնում, թե ինչ մասշտաբների մարդկային կորուստ ունի այս ահաբեկչական տանդեմը։ Պատերազմի սկզբի օրերին, եթե հետևակի դիվերսիոն հարձակումներում ներգրավված էին 100-ից 150 հոգի, ովքեր նաև ունեին գրեթե ժամանակակից զինվորական հանդերձանք, տեսքներից երևում էր, որ անցել են որոշակի պարապմունք և որոշակի պատրաստվածություն ունեն, ապա այսօր բոլորովին այլ պատկեր է։ 10-15 հոգանոց ահաբեկիչներին հատուկ հանդերձանքով, կիսատ պռած զինվորական հագուստ, գործողությունների ոչ ներդաշնակություն և այլն։ Փաստում են, որ այն պատրաստվածներն այլևս ոչնչացված են և նոր, առանց պատրաստություն անցած, ինչ-որ խմբեր են ներգրավվել։ Ենթադրում եմ, որ դրանք արդեն Բաքվի բուծած ահաբեկիչներն են։ ԱԹՍ-ների առավելությունն օգտագործել միայն մարդ սպանելու համար, որպեսզի հետևակը հաջողություն գրանցի, խոսում է այն մասին, որ թուրք հրահանգիչների և հրամանատարների այդ աջակցությունը չի ազդում մսաղաց դարձած հետևակի մարտունակության վրա։ Գրում է ռազմական փորձագետ Կարեն Հովհաննիսյանը։ Արդյոք Թուրքիան կմնա Ադրբեջանի դաշնակիցը Լեռնային Ղարաբաղի հակամարտության ձգձգվող պատերազմի ընթացքում։ Ռուսական ՌԻԱ Նովոստին անդրադարձել է այս հարցին և զրուցել կովկասագետ պատմական գիտությունների թեկնածու Ստանիսլավ Տարասովի հետ։ Տարասովը բացատրում է, որ Լեռնային Ղարաբաղի ճանաչումն ամբողջությամբ կփոխի իրավիճակը։ Եթե Երևանը դիմի նման քայլի, Հայաստանն իրավական առումով պատերազմի մեջ կմտնի այդ հողերն իրենը համարող Ադրբեջանի հետ։ Հակամարտությունը կընդլայնվի, այժմ այն սահմանափակված է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության շրջանակներում, չնայած որ որակվում է որպես հայ-ադրբեջանական պատերազմ։ Փորձագետը կարծում է, որ Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ճանաչելու մասին այլ պետություններին ուղղված կոչերը նրանց վրա պատասխանատվություն դնելու փորձ է։ Երևանը պատահաբար չէ, որ դիմում է ֆրանսիացիներին։ Եթե Փարիզն ընդունի նման որոշում, ապա Հայաստանի Հանրապետության իշխանությունները երկրորդ կամ անգամ երրորդ պլան կմղվեն, պարզաբանել է նա։ Այնուամենայնիվ, հավելում է նա, քանի դեռ շարունակվում են ռազմական գործողությունները, դատել ապագա դիվանագիտական մանևրների մասին վաղ է։ Թուրքիան խոսում է մինչև հաղթանակ պատերազմի մասին։ Չնայած իր գլխավոր շտաբը, որը ինչպես երևում է ծրագրել էր օպերացիան, չի ապահովել բլիցկրիգը։ Եթե ադրբեջանական բանակը գրավեր Ստեփանակերտը, խոսակցությունն այլ կերպ կլիներ։ Սակայն հակամարտությունը շարունակվում և շարունակվում է, իսկ աշխարհում և հատկապես Եվրոպայում մեծ աջակցություն է վայելում Հայաստանը։ Հայաստանին և Լեռնային Ղարաբաղին ձեռնտու է ձգձգել զինված հակամարտությունը, բացատրում է Տարասովը։ Այն մասին, որ պատերազմը շուտ չի ավարտվի, վկայում են ռազմական գործողությունների գոտուց հնչող հայտարարությունները։ Պայքարը ծավալվում է ներքևներում, իսկ բուն Ղարաբաղը լեռներն են, որտեղ ադրբեջանական բանակը կխրվի հայկական պաշտպանական դիրքերում։ Տարասովի կարծիքով Ալիևը կապվելով Անկարայի հետ նեղացրել է իր համար մանևրելու տարածքը։ Էրդողանը արկածախնդրի չափազանց բացասական իմիջ ունի։ Թուրքիան կռվում է Սիրիայում և Լիբիայում։ Երկար տարիներ է իր բանակն ապարդյուն պայքարում է Մերձավոր Արևելքում քրդական աշխարհազորայինների դեմ։ Չնայած պրոպագանդային լուրջ հաղթանակներ չեն եղել։ Եվ եթե Էրդողանին չաջակցեն աշխարհի խոշոր խաղացողները, նա ստիպված կլինի խաղից դուրս գալ, Ալիևին թողնելով մենակ։ Ժամանակին Աթաթուրքը Բաքուն հանձնել է Մոսկվային, ուր Կարմիր բանակը մտել է առանց որևէ կրակոցի, կանխատեսում է փորձագետը։
Եթե ներկայիս հակամարտության միակ լուծումը Լեռնային Ղարաբաղի ճանաչումն է, ապա պետք չէ հապաղել։ Այդ մասին Nouvelles d'Arménie-ին տված հարցազրույցում հայտարարել է Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոն։ Փարիզի քաղաքապետը պատասխանել է հարցին, թե ինչպես է գնահատում 22 պատգամավորներից բաղկացած խմբի կողմից Ֆրանսիայի խորհրդարանին ուղղված Լեռնային Ղարաբաղի անկախությունը ճանաչելու մասին դիմումը։ Ես բնականաբար հասկանում եմ խորհրդարանականների մոտեցումը։ Եթե ներկայիս հակամարտության միակ լուծումը Լեռնային Ղարաբաղի ճանաչումն է, մենք չպետք է հապաղենք։ Բայց արտաքին գործերի նախարարությունը կարծում է, որ միայն Մինսկի խմբի համանախագահությունը կարող է թույլ տալ վերադառնալ խաղաղության եւ անվտանգության։ Այնպես որ ես չեմ ուզում խանգարել կամ խոչընդոտել խաղաղ լուծում գտնելու Ֆրանսիայի ջանքերին։ Ես կանոնավոր կապի մեջ եմ արտգործնախարարության հետ, որն արդյունավետ եւ պրագմատիկ կերպով աշխատում է հակամարտությունը դադարեցնելու համար։ Նպատակն այն է, որ հայերը կարողանան կայուն եւ անվտանգ ապրել Լեռնային Ղարաբաղում, ինչպես Հայաստանում։ Ես կիսում եմ Ֆրանսիայի կառավարության առաջնահերթությունները, որը Մինսկի խմբի մյուս համանախագահների հետ ձգտում է դադարեցնել բախումները եւ վերադառնալ բանակցություններին։ Ես որպես անհատ կողմ եմ ինքնորոշմանը, Հայաստանին պետք է աջակցել այս փորձության մեջ եւ այս պայքարում, հայտարարել է Աննա Իդալգոն։ Իսկ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Պաշտպանության խորհրդի նիստում հայտարարել է, որ իսլամիստները հանգիստ չեն քնելու Ֆրանսիայում։ Այդ մասին հաղորդել է BFM TV հեռուստաալիքը։ Պաշտպանության խորհուրդը նախագահի եւ կառավարության անդամների մասնակցությամբ հոկտեմբերի 18-ի երեկոյան հավաքվել էր պատմության ուսուցչի սպանության կապակցությամբ, որը տեղի էր ունեցել հոկտեմբերի 16-ին եւ ցնցել ամբողջ երկիրը։ Նաեւ հեռուստաալիքը նշում է, որ հոկտեմբերի 19-ից կսկսվեն սոցցանցերում զետեղված 80 հաղորդագրությունների հեղինակների ստուգումները, որոնք հանդես են եկել ի պաշտպանություն ուսուցչի վրա հարձակվողի։ Հոկտեմբերի 16-ի երեկոյան չարագործը պատմության ուսուցիչ Սամուել Պատին գլխատել է Փարիզից ոչ հեռու Կոնֆլանս Սենտ-Օնորին կոմունայում գտնվող ուսումնական հաստատության մոտերքում։ Սպանված տղամարդը պատմություն էր դասավանդում, որն իր աշակերտների համար ազատ խոսքի դասեր է անցկացրել եւ ցուցադրել Մուհամեդ Մարգարեի ծաղրանկարները։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, որը մի շարք նախարարների ուղեկցությամբ ժամանել էր կոմունա, որտեղ կատարվել էր սպանությունը, տեղի ունեցածը որակել է ահաբեկչական գործողություն։ Գործի հետաքննության ընթացքում, որով զբաղվում է դատախազության հակաահաբեկչական բաժինը, ձերբակալվել է 11 մարդ։ Հոկտեմբերի 18-ին Փարիզի Հանրապետության հրապարակում եւ Ֆրանսիայի այլ քաղաքներում ակցիաներ են անցկացվել ի հիշատակ սպանված ուսուցչի։ Ցույցերի մասնակիցները դուրս են եկել ազատ խոսքի եւ ուսուցիչների պաշտպանության կարգախոսներով։ Ակցիաներին մասնակցել են այդ թվում երկրի վարչապետ Ժան Կաստեքսը, կառավարության մի շարք անդամներ եւ քաղաքագլուխ Աննա Իդալգոն։ Ելիսեյան պալատը հայտարարել է, որ հոկտեմբերի 21-ին կկայանա սպանված ուսուցչին հրաժեշտի ազգային արարողությունը։ Թեմայի շուրջ առաջին լրատվականի զրուցակիցն է Պրահայի Ազատություն ռադիոկայանի Էխո Կավկազա ծառայության քաղաքական մեկնաբան Վադիմ Դուբնովը։ Պարոն Դուբնով, ձեր կարծիքով կոնկրետ ինչ ծրագրի մասին էր խոսում Լավրովը։ Խոսքը մադրիդյան սկզբունքների հիմնական կետերի մասին է, թե Կազանյան փաստաթղթի կամ այսպես կոչված Լավրովի պլանի։ Այս իրավիճակում, երբ Հայաստանում Ռուսաստանից կարծես թե լրիվ այլ բան են ակնկալում, օրինակ ավելի հասցեական հայտարարություններ եւ որոշ ուժերի զսպում, ինչու է պարոն Լավրովը կրկին ու կրկին հանդես գալիս նույն առաջարկներով։ Մինչ այս հայտարարությունն էլ ռուսական քաղաքական եւ լրատվական շրջանակները պատերազմի առաջին օրերից փորձում էին օրակարգ բերել Լեռնային Ղարաբաղի գոտում ռուսաստանյան խաղաղապահներ տեղակայելու հարցը։ Դուք թվարկեցիք մի քանի վարիացիաներ, թե ինչպես կարելի է անվանել Լավրովի ներկայացրած առաջարկները, բայց կարծում եմ բաց թողեցիք մեկ այլ տարբերակ՝ 1997 թվականի առաջարկը, որին համաձայն էր Տեր Պետրոսյանը։ Ես կարծում եմ, որ Լավրովը խոսելով 5+2 շրջանների եւ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին,
ոչ մի կոնկրետ ծրագիր կամ փաստաթուղթ նկատի չի ունեցել։ Նա պարզապես ներկայացրել է այն ընդհանուր բանաձևը, որը 97 թվականից ի վեր կրելով որոշ նրբերանգային փոփոխություններ, ապրել է 23 տարի, որպեսզի վերադառնա ամենասկզբին։ Չեմ կարծում, որ դրանք զուտ Ռուսաստանի առաջարկներն են, քանի որ Ռուսաստանը տվյալ դեպքում հանդես է գալիս Մինսկի խմբի անունից եւ կարծում եմ, որ դա համաձայնեցված է եղել մյուս համանախագահների հետ։ Դա միասնական կարծիք է եւ Մինսկի խումբը նախ այլ բան չի կարող ծնել, երկրորդն էլ կարծում եմ, որ տվյալ իրավիճակում պետք էլ չէ։ Ուստի Լավրովն այս պարագայում հանդես է գալիս որպես մոդերատոր եւ ես այնքան էլ չեմ հասկանում, թե ինչու պիտի Լավրովը տվյալ պարագայում հանդես գար Ռուսաստանի, ոչ թե ԵԱՀԿ Մինսկի խմբի անունից։ Իսկ եթե խոսում ենք կոնկրետ Ռուսաստանի մասին, ապա կրկին ես այնքան էլ չեմ հասկանում, թե ինչու պիտի Ռուսաստանը տվյալ իրավիճակում պաշտպանի Հայաստանին, որն արդեն շատ առումներով դարձել է իր ճակատագրի եւ իր երջանկության կամ դժբախտության կերտողը։ Եվ Մոսկվայից շատ հաճախ էին հասկացնել տալիս, ակնարկում Հայաստանին այն մասին, որ ավելի շատ փոխզիջումներ են ակնկալում նրանից, բայց այն ինչ տեղի ունեցավ 2018 թվականից հետո, ըստ իս շատ արագացրեց կրքերի բորբոքման պրոցեսը եւ արդեն հուլիսի վերջին բոլորն էլ հասկանում էին, որ գործը գնում է դեպի պատերազմ եւ կողմերից որևէ մեկը որևէ բան չարեց դրանից խուսափելու համար։ Փաշինյանի վերոնշյալ ելույթից կարող ենք եզրակացնել, որ իր այդ հայտարարությամբ նա ըստ էության մերժեց Լավրովի առաջարկները, ում էր հասցեագրված վարչապետի ուղերձը։ Ես կարծում եմ, որ իր ձևի մեջ դա իհարկե մերժում էր, բայց ես կասկածներ ունեմ, որ այդ մերժումն իհարկե համաձայնեցված էր Մոսկվայի հետ։ Կարծում եմ տվյալ իրավիճակում նա պարզապես փորձում էր փրկել իր դեմքը։ Արտգործնախարար Մնացականյանն էլ իր հերթին շատ նուրբ, շատ ծանր եւ շատ լուրջ բանակցություններ է վարում Մոսկվայում կրակի դադարեցման հարցի եւ կարծում եմ նաեւ բանակցությունների հետագա ձևաչափի հակամարտության կարգավորման ուրվագծերի հստակեցման հարցերի շուրջ։ Դրանք իհարկե դեռևս անորոշ են, բայց դա ամեն դեպքում տեղի է ունենում եւ իմ կարծիքով միևնույն է, տեղի է ունենում այն նույն առաջարկների շուրջ, որոնք ներկայացրեց Լավրովը։ Իսկ ինչ է սպասվում սրանից հետո։ Ես կարծում եմ, որ Հայաստանում Փաշինյանի մոտ հայկական մոտեցումներում աստիճանաբար կսկսեն փոփոխություններ տեղի ունենալ եւ հաղթանակի պահանջը կվերափոխվի խաղաղության պահանջի, խաղաղության համաձայնելու պահանջի, քանի որ այժմ խաղաղությունը հաղթանակից էլ կարևոր է։ Եվ կարծում եմ, որ հենց դրանով էլ կկանխորոշվի կողմերի միջև շփումների հետագա ընթացքը։ Ինձ թվում է մարտերը որոշ ժամանակ էլ կշարունակվեն, բայց աստիճանաբար դրանց ինտենսիվությունը կնվազի, քանի որ որքան ես եմ հասկանում, որոշ խնդիրներ Ալիևին հաջողվել է լուծել, իսկ Բուն Ղարաբաղի խորքերը ներթափանցել ինձ թվում է նա այնքան էլ չի ուզում։ Ինձ թվում է Ղարաբաղը գրավելը չի մտնում նրա ծրագրերի մեջ, իր համար կարևորը, ինչպես ինքն էր ասում, ստատուս քվոն կոտրելն է եւ իրեն անհրաժեշտ է գրավել որքան հնարավոր է շատ տարածքներ եւ հետո այդ դիրքերից էլ պայմանավորվել։ Բայց ուժի դիրքերից պայմանավորվելը կարծում եմ այն չէ, ինչ հիմա պետք է Ալիևին։ Եթե Ալիևն ուզում է պայմանավորվել, ապա նա պետք է այնպես պայմանավորվի, որ կարողանա բնակեցնել Ջաբրայիլը։ Իսկ եթե նա փորձի պայմանավորվել ուժի դիրքերից, ապա նշանակում է պատերազմը կշարունակվի եւ ոչ ոք Ջաբրայիլ չի գնա։ Այս իմաստով ես համամիտ եմ որոշ փորձագետների հետ։ Կա մի այսպիսի հետաքրքիր հետազոտող Լեյլա Սայֆուդդինովա, որն ասել է, թե այժմ արդեն Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը ցավոք հնարավոր է միայն lose-lose, պարտություն-պարտություն բանաձևով, երբ երկուսն էլ ըստ էության պարտվել են։ Իսկ win-loss, հաղթանակ-պարտություն կամ win-win, հաղթանակ-հաղթանակ բանաձևերի մասին խոսելն արդեն ժամանակավրեպ է։ Իր վերջին հոդվածում Սայֆուդդինովան գրել է, որ այս վերջին իրադարձություններից հետո ակնհայտ դարձավ, որ win-win լուծման տարբերակը, երբ երկուսն էլ ըստ էության շահում են հաշտությունից, Լեռնային Ղարաբաղի հակամարտության պարագայում այլևս անհնար է, եւ Ղարաբաղի հարցում անհրաժեշտ է ուշադրություն դարձնել պարտության վրա, որպես կոնֆլիկտի արդյունքի եւ աշխատել հենց դրա վրա։ Երկու կողմն էլ պարտվել են։ Կարծում եմ երկու կողմն էլ ի վերջո կսկսեն հասկանալ դա եւ կփորձեն գտնել հարցի լուծումը հենց այդ տրամաբանության մեջ, բայց ցավոք սրտի ես չեմ հավատում Ղարաբաղյան հակամարտության վերջնական հանգուցալուծմանը։ Կարծում եմ վերջնական լուծումը հնարավոր է միայն մշտական դիտարկումների, մշտական պայմանավորվածությունների եւ մշտական կաթսայի ջերմաստիճանը ստուգելու դեպքում, որպեսզի այն չբարձրանա։